Կյանք երջանիկ, քեզ ամեն մարդ չի ճանաչի պարզաչքով, միշտ չարաչար կգործածե սիրտը լցված արյունով, բայց ես երկինք թող վկագա, ես քեզ միայն սիրում եմ, հոգիս ազատ, ճաշս առատ, հոգս աշխատանք չգիտեմ, ամենայն օր իմ սեղանում ուրախարար Բաքոսը իմ բաժակը լցնում է անմահարար նեկտարը, երբ տակառի վերանստած բաժակը ինձ տալիս է, գլխից բռնած մինչի ոտս երակներս դողում է, ամենայն օր ես ու Բաքոս աշխատում ենք ժիր ջանքով, որ իմ փորիս հաստությունը չափվի նորա տակառով, շարանով է, ֆույլը ինչ է, մեկ խոսքով իմ առաջին, երկու թունտի օրը չի խմել, մեծ ամոթ է ինձպեսին, գոված կենաս, իմ ազնիվ կյանք, չեմ կարող քեզ ուրանալ, ինչպես շատերը ուրացել են, որոնց անունը չուզեմ տալ, բայց որ գոնե դու գաղափար ունենաս նոցավերան, թեև պետք չէ այս տեղումը, այլ ես ասեմ քեզ կարճ բան, կյանք ուրացողների մինը, փորիս վերանայելով, հարցրեց հանկարծ գազաններից, մարդս ջոկվում է ինչով, ես ուզելով նախ և առաջ նորախելքը լավ չափել, ասացի դու ինչ ես կարծում, նա սկսավ այս ասել, մարդը կարող է մտածել, դատել, կշռել ու չափել, վատությունից հեռանալով բարիին մոտիկ լինել, ծիծաղեցա նորավերան, փորս վեր ցատկեցավ, գինո մառան կոկորդիցս հանկարծ այս խոսքը դուրս թռավ, մարդը ջոկվում է գազանից, որ ձեռք ունի ձեռք, լսիր, խելք, միտք, խոսել ու մտածել, հիմար բաներ մի խոսի, անբավական շատ իմ խոսքից, կյանք ուրացողը գնաց, ես ու Բաքոսը միասին սեղանում էինք նստած, հանկարծ աստղիկ յուր որդվովը աչքիս առաջ կանգնեցավ, սրտես կարծես փոքրափորիս մի նոր զորություն հասավ, ջիլ չմնաց, որ զլվեցավ, քանի որ կա մարդումս, այս միջոցին լարը ձեռին Բաքոս չափում էր փորս անցավ տակառիցը, ստվարացավ մյուս, վեր կացավ սեղանիցը, գնացինք ննջարանը, այնտեղ տեսանք Ափրոդիտյալ, որի գալը մեզ զուր չէր, Կիթերայից և Կրետեից նա երկու բերել էր, ով կարող է սահման դնել կյանքի այս երջանկության, երբ ամեն օր կրկնվում է իմ տանը այս տեսարան, ահա այսպես քեզ պաշտում եմ, իմ կյանք, իմ փոր, իմ Բաքոս, բաժակումս փրփրում է առատ գինին երկնահոս, թե հոգի է, այն իմ փորն է, թե Աստված է միշտ նույնն է, նորահամար կյանքս առատ, ողջակեզ է միշտ պատրաստ, այսպես ապրեն, թե ապրում են, ասում է փորն իմ ճարպոտ, Բաքոս, Աստղիկ ու Կուպիդոն, հյուր ունենան իրենց մոտ, ուսանողած վերա առնել դատաստան, հեշտ չէ շատ, ունի անհամար պայման, նայելով նորա դուրսի ընթացքին, ուղիղ բան ասել է անհնարին, շատերը մինչև այսօր ասած են, թե ուսանողները դատարկ մարդիկ են, նոցա պատասխան ես կասեմ այսօր, որ այդ կարծյաց տերը չէ մեր դատավոր, այդ դատավորը յուր մահճում հանգիստ, երբ արշալուսո քնով ննջում է, ուսանողը զգաս թափելով քունը գնում է շտապով համալսարանը, երբ ուսանողը դաթրած, վաստակած, տուն է հետ դառնում, հարկ է թե քաղցած, դեռ իմ դատավորը տեղերում նստած, ջերմ փորում է գլուխը փտած, աղջիկ, գոռում է նա յուր աղախնին, ժամը քանիսն է, մոտ է կեսօրին, հրամել եք, կուզի ուղիղ մի քառորդ, ուֆ, ժամանակ է վեր կենալու ղորդ,
Վեր կացավ, հագավ շորերը սիրուն, թեյ ու հացեղեն մատուցին իսկույն, իհարկե կուտեր, թե ես էլ հանգիստ քնեի նրա պես կուտեի անշուշտ, մեծատան համար միայն թեյ ու հաց, թելոք պատրաստեք, կմնաք հաղցած, այն պատճառով էլ աղի մանր ձկներ, պանիր ու խավիար և շատ այլ բաներ, ոսկի բաժակով օղին կարապետ, երբ մադերայից կմնա նայետ, կերավ, ճաշակեց փառավորապես ու սիրուն գինին վերայից խմեց, երբ այս ավարտած տնից էր դուրս գալի, ուսանողը ճաշած դիպչում էր օդի, ինչ փուչ մարդիկ են, ասաց յուր մտքում, բան ու գործ չունեն վազում փողոցում, որովհետև մինչ յուր գործը ուսանողը սկսավ, ավարտեց, քնած էր մեծատունը, այն պատճառով էլ ուսանողները դատարկ մարդիկ են նոցա աչքում։ Անցան օրերս տխրությունով, չտեսա մի բարեկամ, լիք է աշխարհ կոծով, սուքով, չկա ծաղիկ անթառամ, ոչ ոք չասի թե սիրտ ունիմ, ինձ գրաված իբրուգանց, ոչ ոք չասի թե աշխարհքումս ես հարուստ եմ գերապանց, քաղցր ու դառը խառնված է այն ջրումը անբաժան, որ տալիս է մեզ բնություն, չկա որոշյալ պայման, կյանքի պատկերն ամենայն օր նկարում է արևը, քանի չի հասել դեռ կեսօրը, ուրախ է և տխուրը, ընդհակառակ, կեսօրից հետ, երբ արևն ի խոնար, ուրախի էլ կոտրած է սիրտը, լինում է թույլ ու տկար, դու սպասիր նորագլխին, նա ուժ դնե քո ոտքին, սովրեցնում է մեզ Մովսեսը, սա է պատգամ երկնային, Այ դու ով մարդ, այս աշխարհքում բեռնավորված հույսերով, ինչ ես օրդ դատարկ անցնում, հառաչելով ու լալով, աշխարհքումս թշվառություն, ուրախություն մի կերպով խիստ սուր կանցնեն, ինչպես արծիվն օդն է կտրում յուր թևով։ Այս կոշտ հողը շատ է եղել մեզ պեսներին օթևան, երկինքը շատ թափեց անձրև, լվաց հազար գերեզման, թե որ կուզես արեգակը կյանք է, կյանքը արեգակ, մին էլ կտրեց ճառագայթը, մտավ հանկարծ անպիտակ, խոր գիշերը լռությունով ծածկեց կեսը աշխարհի, էլ չի երգում սոխակն ուրախ, լսիր վայերը բույի, արծաթահերը երկնից գահեն երբ ցոլացնե յուր լույսը, դու կտեսնես նորալուսով մակագիրը արձանի, մարդուս կյանքը սին երազ է, մահը խավար գիշեր է, թե գործ ունի սարժանավոր, լուսնի շողից պայծառ է, քո դամբանը նահավիտյան և դարերում ութի մեջ կցոլացնե ինչպես լուսին, լույս տվող միշտ ու անվերջ, շնչում ես օդ, քանի աստղը հորիզոնում փայլում է, մտավ հանկարծ նա օվկյան, կյանքիդ թելը կտրած է, թե վախճան ես դու որոնում, ինչպես շատերը քեզ պես, կյանք գտանել, որ միշտ մնաս, ապրես արև ու երես, լսիր Քրիստոսի խոսքերին, թե անվախճան այս են կյանք, որ հավատա Աստված Քրիստոս, թեև շատ քչեն բավական։ Հավերժը ինձ այն օրից, երբ շնոր տվեց մարգարեի, չարության ու հանցանքի էջը մարդոց աչքում կարդում էի, ես սկսա սեր քարոզել, սուրբ ուսումը ճշմարտության, ինձ մերձավորքս ևս կատղած քար ձգեցին անարգության, մոխիր ցանած գլխիս վերա, ես քաղաքից փախա աղքատ, անապատում բնակվի մահա, տյառն շնորհիվ ինչպես թռչնակ, հավերժի ուխտը պահելով, ինձ արփածք խոնարհում են, աստղերն էլ խոսքիս լսելով ուրախ շողերով խաղում են, բայց երբ
ամբողված քաղաքից։ Ես շտապով անցնում եմ, ծերերը անձնասիրությամբ Յուրյանց տղերքին ասում են. «Նայեցեք, սա օրինակ ձեզ, չապրեց մեզ հետ, նա հպարտ էր, կույրը ուզեց հավաստել մեզ, թե նրա բերնով Աստված խոսում էր»։ Նայեցեք տղերք նորավերան, ինչպես նվաղ ու գունաթափ, ինչպես անարգ, խեղճ, կնճռադեմ, ինչպես անարգում են նորան։ Ահ, փոքրոքի մարդ հողածին, ահ, խաղալիք կրքերի, ինչպես տերև ծառի վերան, ենթակա ես հողմերի։ Արշալուսո եթե քաղցրիկ ցողը քեզի փաղաքշեց, մյուս օր նա հարևի տակ քո երեսը պերճ փայլեց։ Թե երկինքը քեզ ամլացավ, մրրիկը քեզ եկավ հյուր, փոխվեցավ շատ սիրուն դեմքդ, չկա հանգիստ քեզ և դյուր։ Ուղևորը ղեկը ձեռին, եթե արթուն կնավե, ծովի կատղած բյուր ալիքը նորա համար ոչինչ է։ Նա գիտե, որ սովորաբար փոթորիկի քամակից դուրս է գալիս երկնից դժխույն խավար ամպերի տակից։ Ղեկավարը ժիր յուր գործին շատ է տեսել ալիքներ, նորանավի առագաստը շատ են ուրցրել գիժ հողմեր, բայց անվտանգ, հաստատ հուսով շատ անգամ նա յուր կյանքում ձգեց խարիսխ ու կանգնեցավ հանդարտ նավահանգստում։ Ծովեզերքից կնատ մարդիկ տեսնելով այս վտանգը, գուշակեցին բազում անգամ անշուշտ նավի կորուստը։ Սովոր են միշտ այնպիսիքը ցամաք հողի երեսին քնել հանգիստ գլուխը դրած սիրուն կուսի ծունկերին։ Նոցահամար անծանոթ է փոթորիկի օգուտը, չգիտեն, թե կայծակները միշտ մաքրում են մեր օդը, չգիտեն, որ անչափ քաղցր է մրրկից հետ զեփյուռը, խավար օրով հայտնվում է մեզ արևի պատիվը։ Չէ, մարդ, թե միշտ գիտե հանգիստ, բաղդը յուր մոտ հյուր ունի, վայ եթե մին հանդիպեցավ նա կատաղի մրրկի, գնաց, շիջավ այնուհետև, նորահույսը ու կյանքը, բայց ով սովոր էր վտանգի, չի պղտորի և սիրտը։ Քանի բանաստեղծը չունի Մուսայից մի բան երգելու հատուկ հրաման, նորաքնարը միշտ մունջ է մնում, ինքը անհոգի, անզոր ու անձայն, բայց երբ երկնքից կփայլե հոգուն, անաղոտ լույսը պայծառ արևին, նա կմոռանա բոլոր աշխարհը, այլ չի պատկանիլ նա այս աշխարհին։ Գրիչը ձեռին, թղթի դաշտումը, կվազե արագ ինչպես եղջերու, ոչ ոք չէ կարող նորահակառակ իզուր փորձ փորձել կամքը կոտրելու։ Նա այն ժամանակ սուր ունի հատու, կրակ է թափում այրող բերանից, մուսան նորանով խոսում է մեր հետ, սիրտ է զմայլում նորա երգերից։ Նա այն միջոցին ոչինչ այլ բան չէ, բայց եթե թարգման Մուսայի խոսքին, նորա ասածը, որ նա լսում է, մեզի բաշխում է զինչ գոհար անգին։ Ոչինչ դատավոր, ոչինչ իրավունք չեն այնքան սուրբ, ճիշտ, ջինջ քան հայելի, որքան դատաստան բանաստեղծ հոգուն, մի բան ասելուն, թե չար, թե բարի։ Ողջ մին է նորան, եթե թագակիր, եթե սոսկական քաղաքացիլոք, պատճառ ուղիղը խոսելուց հետո պետք է սպասել դառնալու մերկ բոկ։ Ով երկնային խաղաղություն, որ մեր խելքով չես չափվում, ճառագայթիդ և մեր հոգվո աչքն էլ բնավ չի դիմանում։ Դու, որ բնությունը ստեղծեցիր, ինչու իմ պարոն մարդին, այն րոպեին ցույց չտվիր քո ստեղծվածք սուրբ ձեռին։ Սահման դրիր, չեն անցկենում հազարավոր անցնի դար, մարդը քո գործը հասկանալու
ամենևին չունի հնար։ Այն ընդարձակ բարձրությունից անպկատ ջուր ցողեց, ծարավին յուր ծարավն անցուց հովտի մեջ գետը վազեց։ Նույն ամպումը փայլակ ու բոց ջրերի մեջ փայլեցան, կատաղած առյուծը վազեց մորին, մարդիկ ահից թակ կացան։ Զարկեց շանթը, գոռաց երկինք, հեղեղը չեղավ խափան, ծառի ծայրը դեռ վառվում է ջրի տակում իբրի տան։ Եվ բնության չնչին մասը յուր պաշտոնը կատարեց, մանանեխը թրջնոց համար նիստ օթևան պատրաստեց։ Հետս հետե և կենթանիք, նաև անշունչ արարածք, բերին մարդուն ընտիր զոհեր, կեր կամ զգեստ պատարակ։ Ով խնամող և հաստիչ աջ, ով երկնային կառավար, ով է հաշվել, քանի արդյոք քո առաջից անցավ դար, մենք հող, մոխիր, դու մեր հաստիչ, դու մեզ տվիր միտք ու բան, քննել, տեսնել, որ չափ մեր խելքը կարող է մեզ տալ սահման։ Գարնան վարդը ինձ պետք չէ, եթե անուշ հոտ չունի, սոխակի փետրով զարդարած ճնճղուկն իսկ հարկ չունի, ինչիս է պետք մանկությունս, եթե միայն 1000 ցավ կպատրաստես սրտիս համար, հոգիս, կյանքս մաշեցավ։ Միթե եթե եղած էի ես ալևոր ծերունի, գերի դարած կհալվեի խապված անարգ երեսի։ Մանկությունը գեղեցիկ էր, եթե ես գործ դնեի, իմ գործքերին պարապելով ինձ ճանապարհ բանայի։ Իմ ծնողքս ու բարեկամք տխուր նստած միայնակ, ես պարում եմ աղջկա հետ, ու ինձ համարում եմ փառք։ Ինչ ժամանակ օտար երկիր, իմ ծերունի ծնողքը ուղարկեցին ինձ միայնակ տվին յուրյանց խրատը, որդյակ, գործիդ եղիր, արի, մի մատնիր անձդ սերի, մեր երեկոյացյալ օրերը թող քեզանով սփոփվի։ Ախ դու կատաղի մանկություն, ախ դու կատաղի արյուն, ինչի շուտով դուք մոռացաք ձեր սուրբ պարտավորություն։ Մարդ, իմացիր դու աշխարը, ունայն են քո հոգսերը, մի տարապի զուր բեռի տակ, մի չարչարի քո անձը, նայիր մի պարզ դու կազմության հողագնդի շրջանին, կտեսնես այնտեղ անտարակույս և քո պատկերն առանձին։ Անցավոր է ամենայն ինչ այս աշխարհում մեզ հայտնի, մեզնից ոչ ոք և մի խեցի յուրյան հետը չի տանի։ Շատ թագակիրք, շատ մեծատունկ, ամբավ գանձի տերիշխանք, ստորերկրյա օթևանում ունին կտավի լոկ պատանք։ Երանի թե նոցա համար այս գետ լիներ մշտական, չէ, կփթին աշուտ, ինչպես բնությունը դրել է պայման։ Այն, որ աշխարհի երեսին անտուն, անտեր ու մերկ էր, հավասար է մեծատան հետ, որ դիպաշոր հագնում էր։ Երկուսի էլ չոր կմախքը, խավար ու գեջ հողի մեջ, պիտի փթեն մի օրինակ, պիտի ուտե ворթ ու ցեց։ Այս բանը միշտ տեսանում ենք, բայց չենք ուզում ճանաչել, որ մեծատան գոհարները մահու չեն լինի արգել։ Նա ամենուն կհանդիպի մի օրինակ, անխտիր, և հանգչողին պալատներում, և գործողին միշտ երկիր։ Զարմանալի է այս բանը, մի մահ է, նույն և ամենին, չար ու բարի համարվում է նա յուր ընդունողներին։ Մահը նույն է, բայց տեսնողի զանազան է վիճակը, մինը չունի հագին շապիկ, մյուսինը ակնով մուճակը։ Ինչու համար պիտի ցանկա աղքատ մարդը այս կյանքին, չունի ապրուստ, տուն ու հանգիստ, չունի սակավ դյուր անձին։ Նորակյանքը միշտ լեղի է, դառն է նորաաշխարը, նա անդադար սպասում է նվիրական վայրկյանին։ Չուրախացուց ոչ ոք նրա տխրադիտակ երեսը, ցանկանում է կյանքից պրծնել ու հետևել օրհասին։ Նորան
Այն էլ դյուր է սրտին, որ անտրտում ու հանգիստ քնի խաղաղ հողի տակին, մահու հավերժ խորքնով։ Նորա ընտանին եւ յուր կյանքում չուներ ապրուստ, շոր կամ նիստ, կապրի նույնպես այնուհետև ողորմության հուսալով։ Այսպես մահը հանդիպում է աղքատ կամ պանդուխտ մարդի, ինչպես վաղուց չտեսնված կարոտակես սիրելի։ Չի վրդովի նորագալը, երբեք աղքատի սիրտը, մահից ևս դու կտեսնես, որ պայծառ էր երեսը։ Այն, որ դիպա, թավիշ, կերպաս, շոր կարում է յուրանձին, որ խորտիկներ համադամյալ կուտե հավուց փորոտին, որ սովոր է հրամայել ծառայից շատ բազմության, այն հարուստն է, որու համար մահ է գալուստը մահվան։ Նա աշխարհումս չի տեսել ոչ նեղություն եւ ոչ ցավ, նորա օրը, տարիները, ինչպես տարի մի անցավ։ Նորա ականջը շրջապատող մարդերից եւ ծառայից միշտ գովության, միշտ հլության, հպատակի ձայն լսեց։ Նա չի ուզում երբեք լսել, որ աշխարհս ունի դուռ, երկու, մինը մտնելու, մյուսը նրանից դուրս գալու։ Նա չի ուզում անունը լսել այն երջանիկ էակին, որին հանձնած է ընդունել առհասարակ մեր հոգին։ Ինչքան քնքույս չնայես, դարձյալ բնությունը կկատարե յուր գործը, դու վեր կընկնես։ Այսպես հարուստը վերջին անգամ անօրինակ հուսահատ տարապում է մահճի մեջ, թափում մահու քիրթ առատ։ Նորա աչքը խոժորվում է, երբ տեսնում է յուր տունը, փայտանում է զգայությունքը, երբ հիշում է յուր գանձը, երբ հիշում է, որ թողնում է ու ինքը զուրկ ամենից պիտի մտնի սև հողիծոց խավար զրկված լուսից։ Մահը եկավ, բացեց դուռը։ Մեծատունը սկսավ անզոր ձայներ բերնից թողնել, երբ մահու դեմքը տեսավ։ Զուր է, չի լսի քո ձայնը, հետևիր դու կոչողին, լաց սկսավ լինել սաստիկ սքավորած ընտանին։ Վերջին ուժը թափել ուզեց, ընդդիմանալ րոպեին, ծնոտները սեղմեց սաստիկ, ատամները ճռռացին, թափված ուժից ցնորամիտ մահը յուր գործը կատարած, այլանդակեց յուր երեսը, երկու աչքն էլ թողեց բաց։ Անձնիմ, օրնե այն Աստվածը, որ փրկել է քեզ մահի երկյուղիցը, որ հարուստին զարհուրելի կթվի։ Քեզ համար միշտ նույնն է եղել, նույն կլինի հավիտյան, ապրել արևու երեսին կամ քնել խաղաղ քուն մահվան։ Մանկության օրեր, երազի նման անցակ գնացիք, այլ չեք դառնալու։ Օ դուք երջանիկ, օ անհոգ օրեր, ընդունակ միայն ուրախացնելու։ Ձեզանից հետո եկավ գիտություն, յուր ծանր հայացքով աշխարհի վրա։ Ամեն բան ընկավ մտածության տակ, րոպե չմնաց ազատ կամ ունայն։ Գիտակցությունը հաջորդեց Զորան, ազգի վիճակը ծանրացավ սրտիս, Ապոլոն տվեց ինձ յուր քնարը, որպես փարատիչ տրտում ցավերիս։ Ավաղ, այդ քնարը իմ ձեռքում հնչեց նույնպես լալագին, նույնպես վշտահար, ինչպես իմ սիրտն էր, իմ զգացմունքը, ուրախացուցիչ չգտա մի լար։ Ես այն ժամանակ միայն զգացի, որ այդ ցավերից ազատվելու չեմ, որ չափի մազգս կմնա ստրուկ, օտարների ձեռք, անխոս, տխրադեմ։ Մանկության օրեր, ինչու այդպես շուտ թռակ, գնացիք, անդարձ հավիտյան։ Ես այն ժամանակ անհոգ ու ազատ կարծում էի ինձ աշխարհի իշխան։ Գերության շղթան ինձ զգալի չէր և ոչ բռնության անգութ ճանկերը։ Ձեզանից հետո ծանրացան նոքա, անիծում եմ ես այս օրերը։ Լուր կաց դու քնար, այլ մի հնչեր ինձ, Ապոլոն հետ արդարձյալ դու նորան, տուր մի այլ մարդու, որ ընդունակ է զոհ բերել կյանքը սիրած աղջկան։
Ես պիտի դուրս գամ դեպի հրապարակ, առանց քնարի, անզարդ խոսքերով, ես պիտի գոչեմ, պիտի բողոքեմ, խավարի ընդեմ պատերազմելով։ Ներկա օրերում այլ ինչ սև քնար, սուր է հարկավոր կտրճի ձեռքին, արյուն ու կրակ թշնամու վրա, այս պիտի լինի խորուրդ մեր կյանքին։ Թող պատգամախոսը, հնացած Դելֆի, յուր երոտանու վերա փրփրի, թող միջին դարու գաղափարներով ամբողը խափել ճգնի աշխատի, թող նա թարգմանե զրպարտությունը, թող մխիթարվի ծովի ափերում, մենք ազատության ենք միայն թարգման, միայն այս խոսքս ունինք բերանում։ Ով հայր, ով դու հայր, որ երկնքումն ես, խնայիր թշվար մեր անտեր ազգին, մի տար զոհ գնալ թշնամիների, նա այլ չէ լսում Դելֆյան հարցուկին։ Դու Ապոլոն, որ տվիր ինձ այս քնար հոգեմաշ, այո, գոհ չեմ քեզանից, տրտնջում է եւ աշխարհ, իբրև պատիժ ինձ տվիր, տրտում սրտիս մխիթար, թե զգալով չարչարվիլ ու չքանալ վայրապար։ Առ նորան հետ, ինձ պետք չէ, տուր ուրիշի ում կամիս, քեզ մի անգամ ասել եմ, հիշիր եթե միտք ունիս։ Կյանքիս գարունն է անցել, ինձ ուշացած է քնար, օտար աշխարհ պանդխտիլ ինձ մնում է մշտահար, բայց դու, որ քեզ մարդ տկար, Աստված գանչեց ու խնկեց, մի կարծեր թե միջաբեկ պիտ պաղատիմ դեպի քեզ։ Ես կընդունիմ կամակար, թե բաղ տանկուտ բոխերիմ, մատրվակեթույն լեղի յուր սափորից ինձ բաժին։ Բայց ոչ երբեք պիտ սողամ, ոտքի տակում, ինչպես շատ մարդիկ, որ չեն իմանում, թե էակներ են ազատ։ Եղան մարդիկ, որ մեկնեցին մեզ բնության շատ գաղտնիք։ Եղան խելքեր, որ չափեցին արև, աստղեր ու երկինք, եղան, որ խոր իջան երկրի արգանդի մեջ մուրճերով և քննեցին մոլորակի կեղևը յուր տարերքով։ Շատերն իջան, օվկիանի խոր հատակը շփեցին, մանրացուցով տեսանելի մեզ նոր աշխարհներ բացին, չտեսնվող, չբռնվող զորություններ զսպեցին, լուսից ավել արագ վազող ուժեր ստրկացուցին։ Նույնիսկ լուսին հարկադրեցին մեզ պատկերներ նկարել և շոգևար նավ ու կառքին նետի ռումբի պես վազել։ Ջնջվեցավ տարածություն, միթե մնաց ժամանակ, մի վարկենում երբ խոսեցին Լոնդոն, Նյու Յորք, Պուլ, Պինանտ, բայց պատմության օրենքները, բարոյական մարդկության, ով շոշափեց բասկերակը, գրեց ֆիզիոլոգիան։ Լուր, ահա մեծ անգլիացին, բարոյական Հերքուլես, ողջ մարդկության խտած հոգին իջնում է մեծ ասպարես, բնությունից, անցած կյանքից հանում է ճիշտ օրենքներ և փրկում է դիպվածներից մարդկության կյանքի գործեր։ Չկա մի գործ պատահական, մարդու հոգին ունի կապ, նույն Ալեքսանդր Մակեդոնյան որպես ծնվում է մի կաթ։ Ընդհանուրի չափից է կախ, ողջ աշխարհի գործերը, մի մարդ ազնիվ և կամ խարդախ կշռի չէ շեղում թաթը։ Նա կապում է պատմությունը բնության հետ պինդ կապով, ցանցառ միստիկի բաժնածը մարմին, ոգի, միողով։ Ոգին մարմնին է համեմատ, արդյունք բնության է մարմին, բնության դարձավ ոգին հնազանդ հողս միստիկի գլխին։ Եվ այդ օրից պատմությունը դառնում է ճիշտ գիտություն, ով է դրա հեղինակը, Բոքլ, անմահ անգլիացին։ Հանգչիր հսկա, Դամասկոսի հողում, պայծառ երկնի տակ, անմահ շիրմի տանապատի որդին կանգնած է պահնակ։
նրա վերարկուն սպիտակ, գուցե երբեք չքանա, բայց հրաշալի ճակտիտ պսակ, միշտ վարդավառ պիտի մնա։ Հայրիկ, ասաց դուստրը հորը, կապույտ երկնքի վրա որքան աստղեր փայլում են վառ, ասես համար թիվ չկա։ Ասում են, որ ամենայն մարդ աստղիկ ունի երկնքում։ Ճշմարիտ է, ասա հայրիկ, իմը որտեղ է փայլում։ Այո դստրիկ, այդ աստղերը ունին հաշիվ ու համար, և մեզանից յուրաքանչյուր մի աստղ ունի յուր համար։ Հայրիկ, տես, աստղը թռավ, հետքից պայծառ գիծ թողեց։ Աստղիկն ընկավ երկնքիցը, մյուս անգամ այլ չերևեց։ Օ իմ դստրիկ, հանգիստ կացիր, դա մեծատան մի աստղ էր, որ յուր օրում, յուր կյանքումը խիղճ ասածը չգիտեր։ Աղքատները նրա դռնից գիշեր ցերեկ հալածված, մի մարդ չկար նորան ծանոթ, որ չլիներ վշտացած։ Հայրիկ, տես, աստղ թռավ, հետքից պայծառ գիծ թողեց, աստղիկն ընկավ երկնքիցը, մյուս անգամ այլ չերևեց։ Ով իմ զավակ, մի վրդովվիր, դա աղջկա մի աստղ էր, որ յուր հոր ու մորը խոսքը, յուր կյանքումը հարգած չէր։ Նա փախել էր յուրյանց տնից, մուր էր քսել տան վերա, յուր ծնողքը լացուցել էր, ինչքը վատնել անխնա։ Հայրիկ, դարձյալ թռավ մի աստղ, վայր ընկավ նա երկնքից։ Հայրիկ, ովի աստղներ արդյոք, որ զրկվեցավ յուր տեղից։ Օ դստրիկս, հանգիստ կացիր, կեղծավորի դա աստղ էր, որ յուր օրում ուղիղ մի խոսք մարդու երբեք ասած չէր։ Փարիսական յուր ձևերով աշխարհ խաբեց զարմացուց, այդ պատճառով Աստված նորաստղի լույսը խավարցուց։ Հայրիկ, տես, մյուս աստղ թռավ և գիծ անգամ չթողեց, աստղիկն ընկավ երկնքիցը, մյուս անգամ այլ չերևեց։ Օ սիրական, խաղաղ մնա, բռնակալի դա աստղ էր, որ աշխարհը յուրյան գերի ծնածորից կարծել էր։ Շատ հալածանք, շատ նեղություն պատճառեց նա յուր կյանքում, շատ տուն քանդեց, շատ մարդ զրկեց, գութ չունեցավ յուր սրտում։ Ապա այնինչ աստղ է հայրիկ, որ այնպես պարզ վառվում է, նորա մաքուր պայծառ լույսը չորս կողմը բակ բռնել է։ Օ իմ դստրիկ, աղոտ կարա, դա ծերունու մի աստղ է, որ յուր կյանքում ոչինչ մարդու, ոչինչ վնաս տված չէ։ Այն լուսավոր բակն է նորա, առաքինի գործքերը, աղոտ կարա, որ երկարվին նորա կյանքի թելերը։ Շատ օր չանցավ, երկնքիցը մի այլ վառ աստղ պակասեց, ովի աստղիկն էր, որ ընկավ, բան հարցանող չերևեց։ Մինչդեռ լուսինն արծաթափայլ լույս էր տալիս գիշերին, խորհրդավոր մինչ տիրել էր անվրդով խոր լռություն։ Մի սրտաթափ, մազերն արձակ, վազեց աղջիկ սգավոր, դեպի գեղի գերեզմանքը ծունկ չոքեց մի շիրմի մոտ։ Հայրիկ, աստղիկդ չէ փայլում, դու հավիտյան քնեցիր, առ ինձ քո մոտ, քո ծոց, քո գիրք, ինչու անտեր թողեցիր։ Իմ աստղիկին ասա նույնպես, որ չփայլի, հերիք է, այս աշխարհն ինձ առանց քեզ մութն ու խավար մի բանտ է։ Մի մարդ չկար, որ նկատեր, որ հետևյալ գիշերին պակասեցավ երկնքիցը
մի պայծառ աստղ խնդագին։ Երրորդ օրը շատ սգավորք փորեցին մի գերեզման, ուր թաղվեցավ յուր հոր մոտին մարմինը խեղճ աղջկան։ Հայրիկ, տես, աստղը թռավ, հետքից պայծառ գիծ թողեց, աստղիկն ընկավ երկնքիցը, մյուս անգամ այլ չերևեց։ Մեր հայրենիք, թշվառ, անտեր, մեր թշնամուց ոտնակող, յուր որդիկը արդ գանչում է, հանել յուր վրեժ, քեն ու ող։ Մեր հայրենիք շղթաներով այսքան տարի կապկապած, յուր քաջ որդոց սուրբ արյունով պիտի լինի ազատված։ Ահա եղբայր, քեզ մի դրոշ, որ իմ ձեռքով գործեցի, գիշերները ես քուն չեղա, արտասուքով լվացի։ Նայիր նորան, 3 գունով նվիրական մեր նշան, թող փողփողի թշնամու դեմ, թող կործանվի Ավստրիան։ Ինչքան կին մարդ, մի թույլ էակ, պատերազմի գործերում, կարե օգնել յուր եղբորը, զանց չարեցի քո սիրուն։ Ահա իմ գործ, ահա դրոշ, շուտ ձի հեց իր քաջի պես, գնա փրկել մեր հայրենիք, պատերազմի վառ հանդես։ Ամենայն տեղ մահը մի է, մարդ մի անգամ պիտ մեռնե, բայց երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի։ Գնա եղբայր, Աստված քեզ հույս, ազգի սերը քաջալեր, գնա, թեև չեմ կարող գալ, բայց իմ հոգին քեզ ընկեր։ Գնա մեռիր դու քաջի պես, թող չտեսնե թշնամին, քո թիկունքը, թող նա չասե, թե վատ է իտալացին։ Ասաց, տվեց օրիորդը յուր եղբորը մի դրոշ, մետաքսից էր, ազնիվ գործած, ուր 3 գույն կան որոշ։ Եղբայրն առավ և ողջունեց յուր սիրական քնքուշ քույր, առավ զենքը, սուր, հրացան, հեծավ յուր ձին սևաթույր։ Քուրիկ գանչեց քաջ պատանին, մնաս բարյավ սիրական, այս դրոշակին պիտի նայի ամբողջ բանակ Իտալիան։ Նա սուրբ է ինձ, երբ մկրտված արտասուքով ու կնքած դու հանձնեցիր ինձ հիշատակ հայրենիքի նվիրված։ Թե մեռանիմ, դու մի սգար, իմացիր, որ տարեցի դեպի մահու արքայություն իմ հետ քանի թշնամի։ Ասաց, վազեց դեպի հանդես ավստրիացոց հանդիման, յուր արյունով գնել հավերժ ազատություն Իտալիան։ Օհ, իմ սիրտը կտրատվում է, տեսանելով այսպես սեր, դեպի թշվառ մի հայրենիք, որ ոտնակող եղած էր։ Սորակեսը, կեսի կեսը, գետ երևեր մեր ազգում, բայց մեր կանայք, ուր եղիշե, ուր մեր տիկնայք փապկասում, արտասուք ինձ խեղդում են, այլ չեմ կարող բան խոսել։ Չէ, թշվառ չէ Իտալիան, եթե կանայք այսպես են։ Ազատ Աստվածն այն օրից, երբ հաճեցավ շունչ փչել, իմ հողանյութ շինվածքին կենթանություն պարգևել, ես անբարբար մի մանուկ 2 ձեռքս պարզեցի և իմ անզոր թևերով ազատությունն գրգեցի։ Մինչ գիշերը անհանգիստ, օրորոցում կապկապած, լալիս էի անդադար, մորս քունը խանգարած, խնդրում էի նորանից բազուկներս արձակել, ես այն օրից ուխտեցի ազատությունը սիրել։ Թոթով լեզվիս մինչ կապերը արձակվեցան, բացվեցան, մինչ ծնողքս իմ ձայնից խնդացին ու բերկրեցան, նախկին խոսքն որ ասացի, չէր հայր կամ մայր կամ այլ ինչ, ազատություն դուրս թռավ,
իմ մանկական բերանից։ Ազատություն, ինձ կրկնեց ճակատագիրը վերևից։ Ազատության դու զինվոր կամիս գրվիլ այսօրից։ Օ, շոտ է ճանապարհդ, քեզ շատ փորձանք կսպասե։ Ազատություն սիրողին, այս աշխարհը խիստ նեղ է։ Ազատություն, գոչեցի, թող որոտա իմ գլխին փայլակ, կայծակ, հուր, երկաթ, թող դավ դնե թշնամին, ես մինչի մահ կախաղան, մինչև անարգ մահություն, պիտի գոռամ, պիտ կրկնեմ, անդադար ազատություն։ Դուք լսեցիք Միքայել Նալբանդյանի բանաստեղծություններից, ներկայացրեց Անահիտ